Համաշխարհային ֆուտբոլի մոտ 50 լեգենդներ մունդիալ 2018-ի շունչը մեկ օրով տեղափոխեցին Երևան։ Եվրոպայի ու Լատինական Ամերիկայի աստղերը մրցեցին երկրպագուի հայկական ֆուտբոլի զարգացման համար։ Լատինական Ամերիկայի թիմի գլխավոր մարզիչն այդ երեկո Ռոնալդոն էր։ Լեգենդար բրազիլացին իր հայցը հաստատեց վերջին պահին, Եվրոպայի թիմը գլխավորում էր Իտալիայի հավաքականի լեգենդար պաշտպան Պաոլո Մալդինին։ Տանգավոր է Ջորկաև եւ գոլ։ Լեգենդները խաղացին 2:40 րոպե խաղն ավարտվեց լատինոամերիկացիների հաղթանակով 5-2 հաշվով։ Ռոնալդոյի թիմում գոլի հեղինակ դարձան Բատիստուտան, Բեբետոն, Սավիոլան, դուբլի հեղինակ դարձավ Էլ Ռոսարիոն։ Լուծում է հարցերը հիմա եւս մեկ գնդակ։ Եվրոպայի թիմում գոլով աչքի ընկան Ֆիգուն եւ Ջորկաևը։ Խաղին մասնակցեցին նաեւ Ռոման Բերեզովսկին ու Խորեն Հովանիսյանը։ Եվ բոլոր մասնակիցներիս տարիքով ամենամեծ հանդիպան երկրորդ խաղակեսում ֆուտբոլային տոնին միացավ նաև վարչապետը Նիկոլ Փաշինյանը, միջև հանդիպման սկիզբը եղել էր հանդերձարանում շփվել եվրոպական ու լատինոամերիկյան ֆուտբոլի լեգենդների հետ։ Փաշինյանը զրուցել է Ռոնալդոյի, Ջորկաևի եւ Խորեն Հովանիսյանի հետ։ Խաղի կազմակերպիչները Փաշինյանին նվիրեցին մարզաշապիկներ Երևան ժամանած բոլոր լեգենդների ինքնագրերով։ Հանրապետական ստադիոնում հավաքվել էին ֆուտբոլիստներ, որոնք նույն խանդավառությամբ խաղում են նաև այսօր։ Անկախ հանդիպման հաշվից տոնը ստացվեց։ Հիանալի մթնոլորտ է, ուրախ ենք այսքան մարդ տեսնել ստադիոնում, ֆանտաստիկ է։ Լեգենդները հույս հայտնեցին, որ Երևան գալու եւ այսպիսի ֆուտբոլային տոն պարգևելու առիթ դարձյալ կունենան։ Գրիգոր Ավետիսյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։